Դոպինգի դեմ պայքարում Հայաստանն առաջատար երկրներից է։ Վերջին տարիներին ոչ միայն սովորում ենք, այլև մեր փորձն է օրինակելի շատերի համար։ Այդ են վկայում ցուցանիշները։ Եվրոպայի խորհրդի հակադոպինգային կոնվենցիայի մոնիտորինգ թիմն էլ մեր երկրում ոչ մի բաց թողում չի արձանագրել։ ՀԱՕ գլխավոր քարտուղար Հրաչյա Ռոստոմյանի հետ հանդիպման ընթացքում եվրոպացի մասնագետները ողջունում են Հայաստանի համակցված ու թիմային պայքարը սպորտի չարիքի դոպինգի դեմ։ Հրաչյա Ռոստոմյանն էլ ընդգծում է, որ Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեում դոպինգի դեմ պայքարը ռազմավարական նշանակություն ունի։ I would like to welcome you in our country and especially in our Olympic Committee. Ուրախ եմ ձեզ ընդունել մեր երկրում։ Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեն ու անձամբ մեր նախագահ Գագիկ Ծառուկյանը 100%-ով աջակցում են Հայաստանի հակադոպինգային ընկերության բոլոր ծրագրերին։ Մեզ համար առաջնային է, որ մարզիկները չեմպիոն դառնան մաքուր ճանապարով։ Մենք պատրաստ ենք քննարկել բոլոր հարցերը ու օգնել ավելի մեծ առաջընթաց գրանցել այս ոլորտում։ Հայաստանում հաճախ են անցկացվում նաև դոպինգի դեմ պայքարի սեմինարներ, այդ ուղղությամբ գործակցություն կա նաև ներքին գործերի նախարարության հետ։ Մոնիտորինգ թիմի ղեկավարը նշում է, որ աշխատանքների պատուգները տեսանելի են։ Եվրոպայի խորհրդի հակադոպինգային կոնվենցիայի մոնիտորինգային խումբը սերտ գործակցում է Հայաստանի հակադոպինգային կազմակերպության հետ։ Այս այցի նպատակն է ծանոթանալ ձեր ծրագրերին ու դրանց մանրամասներին։ Այցից հետո մենք զեկույց կներկայացնենք, որտեղ նշված կլինի, թե ինչպես էլ ավելի բարելավել ձեր աշխատանքը։ Այսուհանդերձ կարող եմ նշել, որ Հայաստանի հակադոպինգային ընկերության աշխատանքը բավականին արդյունավետ է ու տեսանելի։ Հանդիպումը շատ կարևոր էր գնահատող առաքելության համար։ Ձեր փորձի որոշ դրույթներ մենք կկիրառենք այլ երկրներում։ Դոպինգի դեմ պայքարը յուրաքանչյուր երկրում իր առանձնահատկությունն ունի։ Փորձի փոխանակումը, տվյալների փոխանցումը կօգնեն, որպեսզի ազգային գործակալություններն ավելի ժամանակակից ու արդյունավետ աշխատեն։ Արդեն երրորդ հանձնաժողովն է գալիս, և երբ որ ես հարցում եմ, բայց ինչի է գալիս, ասում եմ, հիմա մենք ստուգում ենք այն գործակալությունները, որոնք լավ են աշխատում։ Ուզում ենք տեսնենք իրոք ամեն ինչ այնպես է, ոնց որ դուք ներկայացնում եք։ Մոնիտորինգ թիմը շրջեց նաև օլիմպավանում ծանոթացավ մարզիկների համար ստեղծված պայմաններին։ Նրանց խոսքով այստեղ իսկապես սահմանված են օլիմպիական բարձր չափանիշներ, որ խթան կհանդիսանան նոր հաղթանակների։ It is fantastic. Սա ֆանտաստիկ է, նույնիսկ իմ երկրում, Չեխիայում, այսպիսի սպորտային համալիր չկա։ Սա օլիմպիական ամենաբարձր մակարդակն է։ Տարբեր սպորտային ենթակառուցվածքներ մեկ վայրում են, ինչը շատ հարմարավետ է։ Ողջունելի է նաև այն, որ հանրությունն էլ կարող է օգտվել այս ամենից։ Սա մոտիվացնում է, որ մարզիկները բարելավեն իրենց ցուցանիշները։ Փարիզ 2024-ին ընթարաջ Հայաստանի օլիմպիական թիմի հիմնական կազմը մարզվում է հենց օլիմպավանում։ Մեր մարզիկները ստացել են նաև հակադոպինգային վերջին ցուցումները։ Արամ Մանուկյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։